Ձեր շարունակեք պարզապես սրբում, խոսքը սեկաշինությանը վերաբերվում, եթե ուշադիր եկել եք, երեք Ալեքսանդր Քարանյանը Facebook-յան էջում գրառում է կատարել, որ ինքնուրույնս վերսկսվել են Խարվաճարի շրջանում ՀԵԿ-ի շինարարական աշխատանքները, վերաբերվում ինչպիսին է ընդառության, այսինքն իրենք կարող են նորից ինչ-որ բաներ ձեռնարկել։ Ես ցանկացած ոչ իրավական միջամտություն հեկերի շինարարությանը օրենքով պատասխան եմ տալու։ Օրենքով ես նշել եմ, եթե տվյալ հեկի շինարարությունը չի համապատասխանում մեր բնապահպանական նորմերին, ոչ միայն չենք թույլատրելու, այլ պատժելու ենք այն բոլոր, չգիտեմ, սկսած նախագծողներին, թույլտվողներին, որոնք այդ սկսել են իրականացնել։ Բայց եթե բնապահպանական որևէ խախտում չկա միջազգային նորմերին համապատասխանի, որևէ մեկը փորձի խանգարի, դա համարելու է մեր երկրի տնտեսության զարգացման խոչընդոտ, միջամտություն, ընդհանուր անվանել են դիվերսիա մեր երկրի զարգացման ուղղությամբ և պատասխան են տալու օրենքի առաջ, ով ուզում է լինի։ Դուք էլ եք ունեք, չէ՞։ Ես չունեմ հետ։ Ես չունեմ, հետո մամուլը պարզաբանել է, որ ես չունեմ հեկ, բայց ես ամենամեծ ջատագովն եմ եղել հեկերի շինարարությանը և շարունակելու եմ լինել, որտեղ մեր անկախության, պարենային և էներգետիկ անկախության այլ հնարավորություն մենք չունենք, ովքեր դեմ են մեր էներգետիկ անկախությանը, մեր ճշնամիներն են, ես դա հայտարարում եմ, ովքեր դեմ են մեր էներգետիկ անկախությանը, մեր ճշնամիներն են։ Նորից կրկնում եմ, ոչ մի հեկ չպիտի բնապահպանական նորմերին հակառակ լինի։ Բնապահպանական հեկերի պայմաններում կատարվող ցանկացած ծրագրի դեմ ուղված քայլ համարելու եմ մեր երկրի դեմ կատարված տերոր։